Գործարար Սամվել Ալեքսանյանի կինը Շողերինան այսօր նշում է իր ծննդյան տարեդարձը։ Շողերինան նոր լուսանկարներ է հրապարակել Instagram-ի story հատվածում։ Լուսանկարներին հետևելով երևում է, թե որքան շքեղ է սկսել նշել Շողերինան իր տարեդարձը։ Սերենադ, փուչիկներ, արքայական, տորթ, հրավառություն եւ այսպես շարունակ։ Հիշեցնենք, որ վերջերս նրանց դուստրը Լուսինեն են նշանադրվել է։ Շողերինան կրկին այս անգամ էլ ակտիվ հրապարակումներով էր հանդես գալիս, նշելով, որ իր կյանքի լավագույն օրերից մեկն է։ Նշանադրությունը, ինչպես եւ սպասելի էր, եղել է ճոխ եւ բազմամարդ մթնոլորտում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։